Ես մեկնեմ բազմահազար այն ծնողներից, ովքեր զավակ կորցրեցին։ Բայց ես եմ իմ ընտանիքը ունենք մի սփոփանք մյուսների նման երևի, որ գոնե մեր որդուն կարողացանք հանձնել հողին և տեղ ունենք այցելության։ Բա ինչ ասեն դերիների ծնողները, բա ինչ ասեն անհետ կորածների ծնողները։ Եվ ով է սրա պատասխանատուն և մեղավորը, եթե ոչ հողատու Նիկոլը։ Երբ որ Նիկոլը ներողություն էր խնդրում, նա ինչ էր մտածում, ես նրան ներելու եմ, բնավ ոչ, նա Նզովյալ է լինելու իր յոթ պորտով։ Այսօր մենք ունենք հնարավորություն, սիրելի հայազգ, իմ հայրենակիցներ, մենք ունենք հնարավորություն շտկելու իրավիճակը, փրկելու մեր հայրենիքը, մեր հայրենիքը փրկելու համար մարդիկ կանգնած են, առաջարկում են իրենց ծառայությունները, պատրաստ եք ես մարդկանց սատար կանգնելու գնալու մինչև վերջ։ Ինչ որ մեկը միշտ ասում էր առաջներում, բայց դա չի կարող սեփականաշնորել որպես հայոց լեզվի նախադասություն։ Հիմա նույն հարցը ես ուզում եմ տալ ձեզ, սիրելի ժողովուրդ։ Մենք ուժեղ ենք, մենք պատրաստ ենք, գնալու ենք մինչև վերջ։ Մենք ունենք հրամանատար, որ աշխարհը չունի։ Մենք ունենք ժողովրդավարական բևեռի խորհուրդ նվիրյալների, ամբիծ մարդկանց, սատարում ենք նրանց։ Եվ ուրեմն ի գործ դեպի ապագա ազատ, անկախ և միացյալ Հայաստան։ Ուրեմն ի գործ, ի պայքար։ Այս պահին բոլոր նրանք, ովքեր փորձում էին խանգարել մեզ, հիմա տեսնում են, որ նույնիսկ եղանակային պայմանները այս մարդկանց չի կոտրում։